Բարև ձեզ, Բուսասերներ ջան։ Տեսեք, թե ինչ սպասի ֆիլմ ունեմ այստեղ։ Կանացի երջանկություն են ասում նաև, տեսեք, տերևները դեղնած են, թառամած են, իհարկե ջրելու, ջրման ավելի լավ խնամքի կարիք ունի եւ իհարկե նաեւ վերատնկման կարիք ունի։ Բայց առաջինը, ամենառաջինը ինչ պետք է անեմ, որովհետեւ տեսեք տերևները ինչքան կեղտոտ են, եթե կտեսնեք փոշոտ են։ Ամեն դեպքում, որպեսի եթե հիվանդություն կա, միջատ, որպեսի չտարածվի մյուս բոլոր բույսերի վրա, ամենառաջինը պարզապես լվանում ենք։ Գնեմ այստեղ, ինչպես ենք լվանում, փոքրինչ գոլ ջուր ենք սարքում եւ ուղակի ցողում ենք բույսը։ Իհարկե լավ կլինի, որ մի ձեռքով պահեք տերևները, որպեսզի չկոտրվեն, բայց քանի որ ես մի ձեռքով եմ նկարահանում եմ, չեմ կարող պահել, բայց աշխատում ենք գոլ ջրով, տաք չլինի եւ շատ սառնել չլինի, պարզապես տերևները այսպես քողում ենք։ Վերջ, տեսեք հիմա։ Տեսեք, տերևները արդեն մաքուր են, կանաչ են։ Սա շատ իհարկե ավելի լավ է։ Հիմա տեղափոխվենք պատշգամբ եւ բույսը վերատնկենք, մշակենք եւ կպատմեմ նաեւ խնամքի մասին, քանի որ շատ-շատեր հարցրել եք սպացի ֆիլումի խնամքը, լուսավորությունը, երբ է պետք ջրել եւ այլն։ Հիմա այդ ամենի մասին կխոսենք։ Գնացինք։ Պաստորեն ամբողջ բույսը արդեն վերատնկեցի առանց ձայնագրելու, տեսա ձայնագրելու, չնկատեցի, որ չեմ սխմել պաստորեն, որպիսի ձայնագրվի, բայց ամեն դեպքում պետք է, ինչ էի ուզում ասել, որ պետք է ձեր ծաղկաման ունենա անցքեր, վերատնկեցինք այս ծաղկամանից, որ ուներ անցքեր, այս մյուս ծաղկամանի մեջ, որ նույնպես ունի անցքեր, չափով, եթե այսպես ցույց տամ, մի քիչ ավելի մեծ ծաղկաման է, շատ մեծի մեջ միանգամից պետք չի։ Կարող եք վերատնկել, երբ տեսնեք, որ արմատները արդեն ամբողջությամբ պատել են ծաղկամանը, արդեն բույսը տեղ չունի աճելու, եւ նաեւ եթե կցանկանաք, որ բազմացնեք, այդ դեպքում նույնպես կարող եք բույսը հանել ծաղկամանից, տեսեք, այս բոլոր առանձին բույսերը արդեն ունեն իրենց առանձին արմատները եւ կարող եք առանձնացնել եւ առանձին դնկել, առանձին բույսեր ունենալ կամ կիսվել ձեր ընկերների հետ։ Ինչ վերաբերում է լուսավորությանը, հատկապես տնկելուց, վերատնկելուց հետո մի 2-3 օր պետք է թողնեք ստվերոտ տեղում, որպեսզի բույսը կարողանա վերականգնվել, արմատները սկսեն գործել, այնուհետեւ նոր տեղափոխեք շատ լուսավոր տեղ։ Արևի ուղիղ ճառագայթների տակ պետք չի, որովհետեւ մեր հայկական արևը, մեր Հայաստանի արևը կարող է բույսի տերևները այրել, բայց շատ լուսավոր տեղ է պետք դնել, որպեսզի բույսի տերևները ավելի վառ կանաչ լինեն, ծաղկի, ծաղիկները ավելի շատ լինեն եւ մեծ լինեն։ Այս տեսակը իհարկե մանր տերևներով, մանր ծաղիկներով տեսակն է, բայց ամեն դեպքում տեսեք, ծաղիկներ շատ գեղեցիկ է, շատ նուրբ ծաղիկներ ունի։ Ինչ վերաբերում է ջրելուն, այս բույսը ձեզ շատ հեշտությամբ ցույց կտա, որ բույսը արդեն ջրման կարիք ունի։ Տերևները կարծես թե այսպես ասած թառամած անկած կլինեն, բայց երբ բույսը ջրեք, բույսը կա վերականգնվի։ Իհարկե կախված է նրանից, թե որքան ուշացնենք ջրելը, որովհետև հնարավոր է, որ այն տերևները, որոնք շատ վնասված լինեն, այլևս չվերականգնվեն, կարող են դեղնել, այնուհետև շագանակագույն դառնալ եւ չորանալ։ Ինչ վերաբերում է ջրելու քանակին, հողը պետք է ուղղակի թեթև խոնավ պահեք, բայց շատ թացել չլինի, որովհետև շատ թացից կնկատեք, որ տերևների եզրերը այսպես շագանակագույն են դառնում, եզրերը, բայց նաեւ դեղին գիծ կա, այսպես շագանակագույն, այնուհետև դեղին, եւ սա այս դեղին նշանը, դեղին գիծը նշան է նրա, որ դուք բույսը չափից ավելի շատ եք ջրում։ Եթե միայն եզրերը միայն շագանակագույն լինեն, առանց դեղին գծի, դա օդի չորությունից է, այսինքն պետք է օդը բույսի շուրջը ավելի խոնավացնեք, կարող եք ցողել, կարող եք
հատուկ տենց օդը խոնավացնող սարքեր կան, դրանք օգտագործել, կարող եք ջուր դնել բաժակով, բույսի կողքը կամ մի քանի բույս իրար հետ, շատ տարբերակներ կան, կարող ենք միգուցե այդ թեմայով առանձին զրուցել։ Եվ ինչ վերաբերում է իհարկե նաև չոր օդին, հատկապես ձմռանը, երբ մենք վառարաններ ենք օգտագործում, աշխատեք, որ այս բույսերը հատկապես չլինեն մեր վառարանների ջերուցման համակարգերին շատ մոտ, որովհետև օդը կլինի շատ տաք եւ չոր, եւ բույսը կվնասվի։ Պարտացնել իհարկե կարող եք վերատնկելուց հետո 1 ամիս անց, կարող եք նաեւ պարտացնել ծաղկող բույսերի համար ցանկացած պարտանյութ կարող եք վերցնել, կնայեք, տեսնեք դոզայնությունը ինչքան է, որպեսզի չայրեք, այսինքն կլինի փոշի թե հեղուկ, պետք է ջրով բացեք եւ այնուհետեւ ջրեք, կլինի 2 շաբաթը 1 կամ ամիսը 1, արդեն պետք է նայեք շշերի վրա, եւ հողը, քանի որ չձայնագրեցի այդ մասը, չտեսա ձայնագրեցի այդ մասը, այսպիսի հող եմ ընտրել։ Վերցրել եմ ունիվերսալ հող, որը մի քիչ էլ տորֆ ունի իր մեջ, շատ փխրուն հող է, հիմա ցույց տամ, այսպես շատ փխրուն հողը, եւ խառնել եմ նաեւ պերլիտ, եւ հողն էլ որպեսի վերատնկեք, պետք է ոչ թե ոչ չոր լինի եւ ոչ էլ թաց լինի, այսինքն չոր չլինի, որ փոշի չլինի եւ կարողանա ջրելուց ջուրը կլանել հողը, եւ նաեւ իհարկե չլինի շատ թաց, որպեսի ցեղ չլինի, այսպես ասած, մոտավորապես այսպես, եւ տեսեք ինչ փխրուն է, կա պերլիտ, կա ինչ որ այսպես ասած տորֆի մաս մեջը, շատ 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 լավ հող է, մանավանդ այս տեսակի բույսերի համար, եթե այս հողին խառնենք նաև կեղևի ինչ-որ հատիկներ, կերամզիտ կարող եք խառնել այդ գնդիկները, միապե դա էլ ցույց տամ, այսա, այսպիսի գնդիկներ էլ կարող եք խառնել ձեր հողին, և կարողանաք արդեն նաև անդուրյումներ տնկել հողի որակը, էլ ավելի կլավանա այս տեսակի բույսերի համար։ Ես պարզապես սիրում եմ իմ աչքաչափով խառնել հողը, որպեսի ինքս իմանամ ինչ որ բույսը ինչ հողը խառնորդի մեջ եմ աճեցնում։ Տեսեք այսպիսի թեթև շատ լավ հող է։ Այսքանը, եթե ունեք հատուկ հարցեր սպասի ֆիլմի վերաբերյալ, խնդրում եմ դրեք, գրեք կոմենտներում, կպատասխանեմ, նաև միացեք մեր խմբին Սենյակային բույսեր, սերը մեծատառով, և կիսվեք ձեր նկարներով, շատ-շատ երդ ունեք սպացի ֆիլմներ, շատ կուզենայի տեսնել ձեր նկարները, պատմեք դուք ինչպես եք խնամում, և իհարկե կհանդիպենք հաջորդ անգամ, ցտեսություն։